մենք ասել ենք, որ խաղաղ կարգավորում չի նշանակում անպայման, որ Ադրբեջանը պետք է համաձայնվի։ Դրա համար էլ անհրաժեշտ է, որ մենք ակտիվացնենք Արցախի անկախության ճանաչման գործընթացը, ինչ որ ճնշում կլինի Ադրբեջանի վրա, եթե ցանկանում է, որ ինքը անպայման ասելիք ունենա, ավելի լրջան, այսինքն եթե չի ուզում ասելիք ունենա, կստացվի մի շարք այլ իրադարձությունների նման, այսինքն աշխարհը կճանաչի կամ Արցախի ինքնորոշման իրավունքը կամ անկախությունը եւ արդեն իրավիճակը կփոխվի։ Աշխարհը կճանաչի ասելը չի նշանակում, որ պետք է մագի անդամ 190 քանի երկրներ անպայման ճանաչեն։ Ընդամենը մի քանի երկիր ճանաչի Արցախի անկախությունը, դա արդեն հերիք է, որպեսզի Արցախը ընկալվի որպես անկախ ճանաչված ճանաչի կամ որ փուլում։ Մենք կարծում ենք, որ մենք նախկա հայտարարելու, որ նոր պատերազմը սկսելու դեպքում Ադրբեջանի կողմից մենք կճանաչենք Արցախի անկախությունը, միտեղ երեք նրբերանք տեսա, որ եթե պատերազմը սկսվի, մենք չկարողանանք տատրությունը կանգնացնել այդ դեպքում, բայց ամեն դեպքում մենք գտնում ենք, որ արդեն այսօր պետք է կատարվի այն, ինչ անցած դարվա կարորիա գրիվներից հետո նախագահը հանձնարարեց արտաքին գործերի նախարարության անել, այսինքն պատրաստել Հայաստանի եւ Արցախի հանրապետությունների միջև ռազմական համագործակցության պայմանագիր։ Մենք գտնում ենք, որ այդ պայմանագիրը պետք է հիմա ստորագրենք, դա մեկ կողմից կլինի մեկ քայլ դեպի Հայաստանի կողմից ճանաչում, մյուս կողմից պետք եղած պատկամը կուղարկի միջազգային համայնությանը, ինչպես նաեւ Ադրբեջանին, որ սա առհավետ մենք չենք կարող սենց մնալ Ադրբեջանի կմահաճույքին, որ ինքը երբ կուզենա բանակցի, երբ չի ուզենա բանակցի։ Համանուն դուք նշեցիք, որ նախարարի ելույթում նոր բան չկար եւ դա վաղուց ասված, սակայն արտաքին գործերի նախարարների հանդիպումից առաջ նման մեսիջ ուղարկելը ինչ նպատակ ունի։ Անպայման մեսիջի մի վերակրեք, որովհետեւ պատահեց, որ հիմա է ժողովը, հիմա էլ ասում է նոր բան չկա դրա մեջ, իսկ արտգործ նախարարների հանդիպմանը վստահ եմ, որ չի քննարկվելու հարցի կարգավորման էությունը, որովհետև հատկապես անցած դարվա կարորիա գրիվներից հետո Վիեննայի եւ Սանկտ Պետերբուրգի կակատաժողովներից հետո, վերաժողովներից հետո այդտեղ ձեռբերված համաձայնություններն է, որ հետապնդվում է, որ նրանք գործադրվեն, իսկ Ադրբեջանը չի ցանկանում եւ Ադրբեջանի այս բահվածքը իրականում կարող է ինքնին պատճառ դառնա, որ մենք սկսենք հարցնել, որ ինչքան իմաստ ունի այս պետության հետ, այս իշխանության հետ բանակցել, որովհետև եթե այնքան բարձ հարցի կարգավորման հետ համեմատած այնքան բարձ հարցի շուրջ կա համաձայնություն ուրիշների ներկայության, եւ ինքը ասում է, որ չեմ անի կամ չի եղել նման համաձայնություն, ուրեմն այլ ինչ բանակցել։ Դրա համար էլ, եթե նույնիսկ հանդիպեն նախարարները, որ ենթադրեմ հանդիպեն կամ հանդիպեցին արդեն, այդտեղ համոզված եմ, որ չի լինի հարցի էության մասին որևէ խոսակցություն, այլ կլինի Վիեննայում, Սանկտ Պետերբուրգում ձեռք բերված պայմանավորվածությունները գործադրելու մասին խոսակցություն։